Ուսումնառության ընթացքում բնագիտական առարկաների հանդեպ մեծ սեր ուներ Արամը։ Մաթեմատիկա և ֆիզիկա առարկաները սովորում էր գերազանց, հեշտությամբ էր գտնում դժվար խնդիրների հանգուցալուծումները, հիշում են ուսուցիչները։ Արցախյան շարժման առաջին իսկ օրերից Արամ Արուշանյանը դարձավ սրբազան ուխտի նվիրյալը, թե գաղափարով, թե գործով։ Պոլիտեխնիկական ինստիտուտի լեռնամետալուրգիայի բաժնի երիտասարդ ուսանողը 1991 թվականին կամավորագրվելով Հաթերքի պաշտոնական ջոկատին, գրիչը փոխարինեց զենքով, իսկ ուսումը ռազմական գործողություններով։ Արամը շարքայինից հասել է մինչև փոխգնդապետ։ 1992-ից 2013 թվականներին պաշտպանության բանակում զբաղեցրել է պատասխանատու տարբեր պաշտոններ՝ հրամանատարից մինչև գնդի փոխհրամանատար։ Լավ տիրապետում էր ռազմական գործին և զենքի բոլոր տեսակներին, սակայն նրա տարերքը հրետանին էր։ Մարտընկերներն են հիշում, Արամի արձակած յուրաքանչյուր արկ հասել է նշանակետին։ Արամը ուղղակի աստվածին տեր մարդ էր, ոչ թե որ ասում են կողը հաստ, ոչ, ինքը եթե գտնում էր, որ այդ բանը ճիշտ է, ուրեմն փորձում էր բոլորին համոզել, որ դա ճիշտ է, ու վերջում պարզվում էր, որ Արամը ճիշտ էր ասում դա։ Հատկապես պատերազմի ժամանակ 92 թվականին Արամի ցանկացած արկ նպատակետին հասել էր։ Մարտակերտ, մատաղիս, տոնաշեն, թալիշ, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետն ապրիլյան մարտերի ժամանակ ամենաթեժ կետերում էր։ Փորձառու հրետանավորը թեև անցել էր զինվորական թոշակի, սակայն հակառակորդի ակտիվությունից հետո անմիջապես մեկնեց առաջնագիծ։ Արամ Արուշանյանը նահատակվեց ապրիլի 26-ին Մատաղիսում թշնամու արձակած արկից։ Դպրոցի պարքի անկյունում տեղ գտած արցախյան ազատամարտի 47 հաթերքցի նվիրյալների նկարներին ավելացավ ևս մեկը։ Հաթերքի կրթօջախում կայացավ նաև դասարանի անվանակոչման արարողություն։ Կյանքը հայրենիքի պաշտպանությանը զոհաբերած հայորդու անունն է կրելու այսուհետև հարազատ դպրոցի նախազորակոչային պատրաստության կաբինետը։ Հետագայում բնականաբար որ այս կաբինետը կունենա համապատասխան ավելի լավ կահավորում, տեսանելի ամեն ինչով, կբերենք Արամի անձնական իրերից, անկյուն կստեղծենք։ Փոխգնդապետ Արամ Արուշանյանի կատարած աշխատանքը գնահատվել է արժանվույն, բազմիցս արժանացել է պետական պարգևների, մարտական խաչ երկրորդ աստիճան, մարտական ծառայություն, Գարեգին Նժդե, Դրաստամատ Կանայան, հրամանատարը երբեք կարևորություն չի տվել պարգևներին, իսկ զոհվածի այրին չի հաշվել մեդալների հարգը։ Մեծ տղես 11-ը նորա լրացել, ասում է, ես գնում եմ զենք վերցնեմ, որ սկիզբ գործը շարունակեմ, որովհետև ի վերջո այս հարց պիտի լուծվի։ Պարտավոր են ինչ-որտեղ, և իրանք դա արդեն զգում են, կարիք էլ չեմ զգում ես իրանց ինչ-որ պարտավոր է լուծվելու, որովհետև իրենք հիմիկվանից, որ ցանկությունը հայտնում են, ես չեմ կասկածում, որ իրենք կարող է հետագայում փոխեն, որովհետև իրենք իրենց հոր տղեն են։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, երկիրն այսօր։